տարի լինի նախնական երմիջի մասնակցի կրթություն ընդեր կոմից ավելի ուրեմն բաց է եւ թափանցիկ է եւ կարելի ավելի հեշտ ներգրավել, հա, այդ հարցերում եւ նորից ասեմ ու միշտ ես կրկնում եմ, եթե վերցնենք մենք բիզնես բազմատեսության կառուցվածքը, մենեջերներ եւ ղեկավարներ, նրանք ասենք 1-2-3 հոգի են, հիմնական մասը դա հենց գործող արեստավար մասնագետներն են, որոնք եւ ապահովում են նախնական ռեժիմի մասնագիտությունը, այլ ոչ թե 2000-ը պետք է 4-5 տարի մեծ գումարներ ծախսի, գնա սովորի մի մասնագիտությամ, դրա հետո գնա բիզնես, վերաբորակավորվի եւ սկսի ուրիշ ասենք գործառույթներ իրականացնել։ Ժամանակի, ֆինանսների շատ մեծ վատնում ագնում, աշխատաշուկան չի կարող սպասել եւ եւս ուրեմն լավ գործունեություն կունենի ոչ ֆորմալ կրթության զարգացումը Հայաստանում, ուրեմն որոնց միջոցով երկրաստարձան առաջ կամ գործազրույց կամ աշխատանք ֆինանսը կամ անձը կարող է շատ արագ ուրեմն ձևով վերականգնել այն պակասը հմտությունների եւ կարողությունների, որը որ ինքնուրի որպեսի կարողանա ուրեմն մի գործի աշխատաշուկա։ Հարայն ռադիոյի դասական ծրագրից եմ, ասոքում գլխավոր խնդիրը պետք է լինի, եթե վերցնենք դուքի մուրելի մակարդակով, նույն արդեն հայտնի փաստը, իրավաբանություն շատ ունենք, տնտեսագետներ շատ ունենք, սակայն ամեն տարի շարունակում են գտնել նույն մոզգը, արդյոք պետության խնդիրը չի որոշակի սահման տալ, եթե պետությունը, որը երաշխավորման 5 կամ 4 անվճար տեղեր է ցինի երաշխավորման նրանց աշխատանքը, սակայն շարունակում են 70-80% ընդունել, արդյոք լուծում չի կրճատելով տեղը, ունենալ լավ որակյա մասնագետներ ու նրա արդեն մնացած ավելի թույլ երիտասարդները բնականաբար մասնագիտացման արհեստների կողմ որդելու ճանաչած միջոց չէ։ Այստեղ մենակ պետությամբ կրճատելով չի, որովհետև օրինակ գուական համակարգը համար շատ ոչ թեկական բոլոր կան, իրանք բոլորը դիտակում են ամեն ինչ որպես բիզնես, եթե մարդը գալիս է եւ պատրաստ է փող վճարել, ինչու չընդունենք իրան եւ հետո չտես չհետևենք նա կարող աշխատաշուկան այդ այստեղ լրատվամիջոցներից ընդունել եմ ասում շատ մեծ, որ դու կարողանաք ուրեմն հասցնել մեր բնակչությանը, որ պետք չէ իհարկե ժամանակ վազնել եւ միջոցներ պատնել եւ գնալ այդ սիրուն մասնագիտությունների հետևից, ամեն ինչը չի փոխկապող եւ ամեն ինչը չի արդեն փայլում, իմ կարծիքով տեղեկատվության պակասը դա ամենակարևոր խնդիրն է, որը վերում է նաեւ այս դիսբալանսը, ասիկա մարդը գնում է պատրաստ է վճարում, ինքը ընդնվում է ընդհանրեն եւ իրացվում է, թե ինքը երկրանի կա, ուզում եմ որպես եւ նաեւ միջազգային ժամանակակից զարգացած տնտեսապես զարգացած երկրներին օտարական 70% նա գնում գուհական համակարգ, մնացած 80% գնում են նախնական ռեժիմի մասնագիտական կրթությամբ, որովհետև ավելի հեշտ են գտնում աշխատատեղեր։ Մյուսը շատ կարևոր է ձևավորել այսօր մեր կրթական համակարգի բոլոր մասնագետներում ձեռնարկված իրական հմտությունները, բոլոր այն մասնագետները, ովքեր որ զբաղվում են այսինքն ֆակտը մարդ ապնաբերված է գնում ուղղական համակարգ, դա նշանակում է, որ իր դիպլոմը համապատասխանում է պետական ստանդարտին։ Ոչ մի պարտություն չկա, ես գնամ սովորեմ պետական բուհ, թե ոչ պետական, նույն դասախոսներն ունեն դասավանդում, նույն ծրագրում են դասավանդում, նույն աշխատաշուկայից հեռու ծրագրեր, չեմ խոսում բոլոր բուհերի մասին եւ բոլոր մասնագիտությունների, որտեղ կան ուրեմն ժառանգներ, որոնք բավական կրթություն ստանում են, չեն հաշվապատան եւ այն որոնք որ բավականի լավ ուսում են ստանում, բայց հիմնականում այս բոլորը ուրեմն հերո է աշխատաշուկայի պահանջներ եւ ամենակարևորը այդ բոլորը հերո է աշխատաշուկայի առաջարկից, որովհետեւ միայն լավ մասնագետ լինելով չի, այդ մասնագետը նաեւ տեղ ունենա աշխատելու այդ ամուր խնդիրը
Իսկ այդ աշխատանքը առաջարկում եմ, ուրեմն եմ պահանջարկը չի համապատասխանում իրեն։ Դա նշանակում է, դու ինչքան էլ լավ մասնագետնես, դու այնտեղ չես դա։ Դրա համար մենք առաջարկում ենք սկսել տեղեկատվության հավաքագրումից, վերլուծությունից, հստակ այսօր հաստատ ձևավորվում է նաև մասնագիտական կողմնորոշման և կարիերայի ուղղորդման համակարգ, այդ ամեն ինչը պետք է ձևավորվի իրազեկում, որպեսզի մարդիկ և բնակչությունը հասկանան, որ պետք չի մեր երեխային ուրեմն ուղղորդել այնտեղ, որտեղ ինքը կդառնա։ Այդքան շատ եկի կառավարությունը չի, չկան ինքներս ձևավորենք։ Ուշացած չի այդ ամեն ինչը։ Չէ, ինքը ոչ թե ուշացած չի, մենք դեռ ունենք սկսում այս ամեն ինչը անել։ Անկախ առաջին քայլը արված չէ, ամզում է արված։ Չէ, առաջին քայլը արդեն իսկ արված է, բայց դա քիչ է։ Երբ որ մենք վերելուցում այդ քայլից հետո այս պատկերն ենք ստանում, դա նշանակում է, որ այդ քայլերը շատ քիչ են արվել և պետք է նոր մեխանիզմներ մշակվի և ներդրվի, որը և միջազգային։ Եվ ամենակարևոր մեխանիզմը դա սոցիալական դերխոսության զարգացումն է, սոցիալական գործընկերների լայն շրջանակի ընդգրկումը այս բոլոր խնդիրների լուծմանը։ Կոմունիստների ժամանակ ձեր հարցին եմ ուզում, այնտեղ հստակ գծված միջավայրը գործունն է, պլանավորված, մեզ պետք է տասատուն տեսակի հետ, ՍՍՍ և այն դրա հետո ցույց են տալու աշխատատեղը։ Բայց այն ժամանակ, երբ որ այդ կրթությունը քեզ 20 տարի, 30 տարի բավարար էր, սկսենք այդտեղից, ու վերջը քանդվեց Սայուզը, որովհետև նա հակ միջավայրը և համաշխարհային ունեցությունից դուրս էր և չէր կարող մրցակից լինել, և մարդկային ռեսուրսը շատ կարևոր է, չէ՞։ Եվ վերջը դա քանդվեց։ Այսօր մենք պետք է ունենանք նոր տնտեսական շուկայական պայմաններին համապատասխան նոր կանխատեսման և ուրեմն մեխանիզմներ, և դրա համար մենք պետք է հնարավորինս լայն գործընկերության շրջանակ ձևավորենք, որով այդ գործընկերները նրանք պետք է հավասար հնարավորություն ունենան մեր կառավարության հետ, նրանք նստում են իրար հետ խոսալով, և ոչ թե պետք է կառավարությունը կամ բուհը որոշի, թե մասնագետը լավն է, թե լավ է, չէ, ինչ պետք է, այն հենց միջավայրը, գործարար միջավայրը ինքը պետք է որոշի դերը խաղա, և այդ ամեն ինչ ձևավորի ելնելով հենց գործարարների առաջարկից և ուրեմն իրանց պահանջներից։ Ինչքանով է հիմա աշխատողը պաշտպանված, օրինակ ռեկավարությունը փոխվում է, նույնիսկ պետական համակարգվել է դա և կարելի հոսքի գնում։ Ես ուզում եմ ասեմ, որ ես պետական համակարգ չեմ ներկայացնում, ես հարցնելու եմ, բիզնեսը, բիզնեսի միջավայրում բացարձակ պայմանավորված չի դա պետական փոփոխություններից, բիզնեսից կարող է լավ մասնագետներին, բիզնեսի մեջ ռեկավարություն, ես ձեզ մի հատ տվյալները մի տվյալ եմ ուզում բերեմ, այսօր Հայաստան դեռևս քայլով բացակայում է տեղեկատվության համակարգը, ոնց որ ես որ ասեցի, հիմնական, ուրեմն ես միայն ցուցանիշ եմ բերել, ուրեմն աշխատանք գտնելու հիմնական ցուցանիշը 45.7% մոտավորապես ընկեր ծանոթ բարեկամ հետ կապն է աշխատում։ Եվ դրանից մենք այսօր դա երևի ազգային մենտալից հետո ես չեմ կարող դա ասել, բայց դա 45.7, իսկ ինչքան հարցումը քանի՞ հիմա չկա հարցումը քանի որտեղ չի կարի բոլորին հարցել, բայց այս հարցումները բոլոր իրականացվում են ԱՅՈ-ի միջազգային ստանդարտների համաձայն, այսինքն վերսում ԱՅՈ, International Labour Organization, դա միջազգային ստանդարտ ներս չի, որ մեր մոտ մեր պետական համակարգը աշխատում է ինքնուրույն իր ինչ-որ Այդ Հայաստանի հետ կապված է։ ԱՅՈ Հայաստանի վերաբերյալ է հարցում կատարել։ ԱՅՈ-ն չի կատարում, ԱՅՈ-ի մեթոդները և մեխանիզմներն են օգտագործում։ Այսինքն դա ժամանակակից մեթոդն է, որ վերցնում է թիրախային տեսքան հոգի, հարցումը կատարում է Հայաստանի համար։ Այսինքն դա նորմալ մեթոդ է, դա ամեն ինչ չի, որ մենքները ողնում ենք իշխանը։ Եվ եթե համեմատենք անցյալ, ասենք թե մի 2 տարվա տվյալներով, դա ճիշտ է տոկոսային հարաբերությունը։ Նույնն է մնացել։ Հիմա դեռ 50-ը եղել, արդեն նվազեցում է դա։ Քիչ նվազեցում է, բայց ինքը նվազում է, որովհետև 8-9 թվերին եղել է 50-ը, հիմա իջել է, ինքը տոկոսային իջել է, սա նորմալ տվյալներին, ես հավատում եմ այս տվյալներին, որովհետև մենք արդեն գործարանին խոսալուց, իրանք համաձայն են շատ նշանակել իրանց
ոչ հերոք բարեկամներին, և ընդուններ լավ մասնակից, մեկը մյուսից լավ մասնակիցներին գողանում են ուծրելով, իրականում պետական համակարգի մասին չի խոսքել, ոտև ես բացենցակ ընդեղ հետություն չունեմ, ոչ էլ հետարգտեղում եմ, ինձ հետարգտեղում եմ բիզնես միջավայր է, լավ մասնակիցներին մեկը մյուսից տանում, ստեղի ստանում են Ռուսաստանում, Ռուսաստանում մյուսից էլի տանում ավելի շատ հարցակավարձա, դա մասնակետը ոչ մի անգամ սոված չի մնում։ Իսկ արեստավորը ինքը միշտ սովածը մինչև ժամը 12-ը, այսօրը, որովհետև ինքը ի վերջո ինչ-որ մի բան կարող է անել։ Այսօր ես խոսում էի ժամանակներից մեկի հետ, նախնական խոսքի, մարդը մասնակետությունը ստանում կարող ձևի և շատ լավ մասնակետությունը, պարապմամբ ուզում է գնա ուղական համակարգ ճանաչման և այլ։ Անհասկանալ էին համար ոնց կարգացողն է, հացի իր աղբյուրը և գնացնում դեմ։ Եթե վերցնենք, այսօր շատ խոշոր դեպի դուք նայեք համաշխարհային, Զարան բան և այլն այդ բրենդերը վերցնենք, ինք իրականում հենց սկսելը դրանից։ Շատ փոքր մի խանութ, այսօր ինքը վերցնես ամբողջ աշխարհում է, համար 1 միլիարդատերմից 1 դոլար, լինելով մասնակետ այդ ոլորտում։ Դրա համար ես ինչ եմ օգտվում, մի ժողովրդին բացատրեք երիտասարդությանը, որ միայն մենեջերի որակավորում ստանդարտը կամ իր ապանի կամ չգիտեմ տնտեսագետի ձևանը, դա իր հետագա աշխատանքի ապահովման մեխանիզմ կամ եղանակ չէ, դա ադեռ խորհրդային միության ժամանակ։ Լինելով խոհարար, դու կարող ես այսօր Եվրոպական ցանկացած աշխատանք գտնել, բայց լինելով տնտեսագետ, դու ոչ մի տեղ կամ բերիշ չես գտնի, դա հաստատ։ Իսկ հիմա շղթան, ասենք է բիզնես և բողական համակարգ, բիզնեսը եթե ասենք կայացում է պահանջար, ումի ու մի Հաստատ է կրճատվի, որովհետև այդ կամ տնտեսագետ մեզ պետք է։ Իսկ որակական առումով ոչ մի շատ քիչ, անկախ բուխ բառն եք ասում, որ ոչ թե ասում եք քոլեջ, այլ ասում եք բուխ բառը, որ դուքել եք, մեր մեջ դա նստած այլ բուխ բառը ասելու, պետք է դուրս գամ դրանից, կրթություն և աշխատաշուկա չի նշանակում ենակ բուխ և բիզնես, բայց այսօր